Այսօրվա այս եկեղեցիկ միջոցառմանը մեր նախարարը մասնակցում, պարոն նախարար, պարոնակ հրավիրյալներ, երասերունդ երկրապա, իրոք կայացած մարդկանց մասին են խոսում, երիտասարդ դա երկրի սյուների մասին է, ձեզ ոչ թե պետք է հույս տան, այլ դու չեք այդ երկրի հույսը, հույսներ, լույսներ եւ այլ եւ այլ, համ ունեք այսօր պատանի եղբայրներ, քույրեր, որոնք ավաճի դերեկ տանում, ունեք որողբերներ, հայրեր, որոնք դալիճում նստած եւ ողջունում են ձեզ, դա է մեր երկրի, մեր հայ ժողովրդի ճակատագիրն ու բախտը, միասնությունը այսպես է ասկսում, եթե չկա պատանի, չկա երիտասարդ, ուրեմն չկա ծեր, ծերություն կամ տարիք, հարգանք. Մեր պետություն անկախությունը մեր ժողովրդի շնորհիված ձեռք բերել. Ասեմ, որոնք լավ չեն հասկանում կամ չգիտեն, ճիշտ է, շատ-շատ ազգեր, ժողովուրդներ, պետություններ համ փորձեր են օգնել, համ վնասել, համ հույս տալ, համ էլ հույսից կտրել. Սպարապետ իր ելույթներից մեկում ասում, համ մեր բարեկամները, համ մեր թշնամիներն էին օգնում ազրբեջանցում, որ մենք պարտություն գրեինք. Իրոք ամեն մի շրջան ազատագրելուց մեզ ասում էին, արագ հետ տվեք, թե չէ կգան Սևաններ կվերցեն եւ այլ եւ այլ, անկախ դրանից բոլոր այն ազգերը, այն ժողովուրդներն, ովքեր մեր հետ շփվում էին. Դա թողենք, պատերազմը հաղթել է հայ ժողովուրդը. Ես բախտ եմ ունեցել բախտի բերմամբ մեծ ամենաբացի պաշտպանական բանակից Հայաստան Հանրապետության երկրորդ մեծ ստորաբաժանումը, դա 5-րդ բրիգադան այլ է, իր թվաքանակությամբ, իր որպես բրիգադ անունով, որտեվ այդ վաղ 5-րդ բրիգադ մի հատ էր Հայաստանում բրիգադ հասկացությունը, կար պաշտպանական բանակ, կար պաշտպանության նախարարություն եւ 5-րդ բրիգադա. Այս բրիգադում կային պատանիներ, անչափահասներ, տասնակ տղաներ ու չհաշված հազարից ավել երիտասարդներ, ովքեր ոչ մի բանով, չնայած այսօր սաղ արդեն մեծ տարիքով երկրապաներ են, ներկա են բնած ճտի, ծակոյի, շատ-շատ կան, այսօր դաժե բաժանմունքի ու երկրապայի կարևոր տղաներից են դարձել, այդ
ավելի շուտ ոչ թե դարձեն, այլ շարունակում են ծառայել իրենց երկրին, իրենց պետությանը, պետականությանը. Միայն գեղեցիկ խոսքերով ոչ մի բան չի սարքվի. Պետք է անպայման աշխատել, աշխատել, աշխատել եւ աշխատանքն է, որ ոչ թե գեղեցկացման սիրամար դառնալու մար, այլ գեղեցկացման ապրելու մար, լավ ապրելու մար. Դա օրինակը բերեն, ասում են Էշն ու Սիրամարգը, բայց այսպես չի. Գեղեցիկ դառնալու մար մարդը պետք է ապրի գեղեցիկ, ոչ թե ասեն գեղեցիկ սիրուն, սիրուն աղջիկները կարան լավելեն եւ այլ եւ այլ. Սա մեր տունն է, սիրելի երիտասարդներ, դուք եք ձևավորում, դուք եք այդ երկրի զարդն ու ծաղիկը, դուք եք երկրի սյուները, հետո չմտածեք, որ նստեք, սպասեք, բերաները բացեք, ինչ-որ երկրի սնձորներ պիտի ընկեր, ինչ-որ մեկը ձեզ ինչ-որ բան նվեր պիտի տա, դուք պիտի այնքան աշխատեք ու վերցնեք, պիտի վերցնեք, անկախ դրանից ամեն ինչը, պետություն տուն ստեղծելու համար պիտի ճարես, բերես, տնես, ուրիշի տալով ոչ մի բանի չես հասնի, ասենք նստեք սա որը բերեն տան 1, 2, 3, 10, 1000, սա մի օր վերջանալու, երբ կտրեցին, դուք իքները դրի կարենաք ստեղծեք եւ վերցնեք եւ սրան տեր կանունեք, դրա համար ես ուզում եմ, որ դուք ուժեղ լինեք եւ խելացի, ու ձեզ միշտ, ոնց որ դուք եք մեզ այսօր փոխարինում, ձեզ միշտ փոխարինող սերուն գեղեցիկ երեխեք կան, ավելի հայրենասեր կդառնան, քան դուք, որտեղ դուք այսօր մեզանից անցնում եք, որտեղ դուք, ես միշտ ասել եմ, չնայած ասին, կարևորը ունենալը չէ, ձեռք բերել չէ, այնքան մեծ հզոր երկրներ, պետություններ են ելը, այսօր դաժե չեն էլ գոյություն չունեն, այսօր ենց մեծ երկրների են, պետությունների են չոքացնում, որ դաժե արերելի է խոսել դրա մասին, ու թողենք դա, մեծ ծավալ ինչ է, մենք ինքներս մեզ, պրոստո շատ եմ ուրախ, որ դուք կայացակ, երիտասարդությունը ինքնա զգացումը, երիտասարդության ինքնուրույնությունը բերես ես դիտակցության, որ դու չեք ես երկրի տեր, դու պարտավոր եք ամեն ինչին խառնվելու, կողից նայելու կամ պահանջելու, պահանջել, սաղել կարան պահանջել, բայց պիտի անեք, դիստեղծեք, էլ եմ ասեմ, նստելով սրան նրան քննադատելու, մեղադրելու ոչ մի բանի չեք հասնի, հետո վատ բանը լավով են ծածկում, ոչ թե վատը սարքում են դրոշակ, օրինակ տեսեք դրոշակները գեղեցիկ են, չէ՞ սա սիմվոլ է, լավը սիմվոլ պետք է, իսկ վատը պետք է վատին հեռացնենք, վատը ինքիրան, պետք է մենք ծածկենք վատը, ոչ թե տնենք քննադատելով, մեղադրելով, ինքնա քննադատություն պետք է լինի, ոչ թե դիմացինի չաշխատելով նստես մյուսին աշխատող մարդուն քննադատես, սա էլ կարա, աշխատող մարդն է սխալ ներթերություններ ցույց տալի, իսկ այսօր մենակ ինքնա քննադատության ոչ մի բանի չենք ասի, այլ պետք է բոլորս միասին աշխատենք, պետք է օգնենք, պետք է անենք, այլ ոչ թե հուսաթափվենք, խափվենք, ոչ թե սրան նրա հերիք ա մեզ այդ գաղափարը, որ մենք հայ ժողովուրդ ենք, հերիք այդ ճակատագիրը, բախտը մեզ, որ մենք այդ տարածաշրջանում ենք ապրում, դա մեզ թույլ չի տալի ավել նոր շռայլություններ, բարեկամություն, շփում, բոլորի հետ կարելի աշխարհի, դաժե կոսմոսի հետ էլ կապեր ունենալ, պահելը, դա վնաս չի, բայց մենք մեր ծավալները, մեր ընտանիքը պիտի պահենք, մենք ինքներս մեր արժեքը, մեր գինը պետք է իմանանք, նոր ընկնենք ուրիշներին, Եվրոպա, մյուս կամ մյուս, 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 բոլորի հետ կարելի է շփվել, բարեկամանալ, ապրել, բայց չմոռանալ տուն, ընտանիք, պատմություն, ինքնակենսագրություն, բոլորը ցտեն նստած, ես մեջից առաջ ասում եմ, 20 տարի առաջ, 22 տարի առաջ, ես նույն համագումարում կասետներ կա, նայեք սաղը ձեզանից ջայել ենք էլ է, բրնածից է, 30-33 տարեկան են հեղաղթել է, Գետիկյան Արամ ստեղից բոլորից է ջայել էլ է, ասենք ես նույն տրիբունայից ձեր փոխարեն խոսում են, ասենք մի 10-20 տարի հետո ձեզանից նախարարներ են կլի եւ այլ տարբեր բարձրաստիճան, ու տենց էլ պետք է լինի, հույսները ուրիշի վրա չտնեք, ինքները ձեր վրա դրեք, ու փորձեք որևէ մեկի հետևից թաքնված չգնալ, ճակատ-ճակատ գնալ աշխատանքի ու հասնել դրան, ու այսօր պատմական է, պատմությունը լես նույն դալիճում, նույն տեղից, նույն սաղին ինչ որ կա, պրոստո ասենք տարբերություններն է, որ փոխվել է, եկել եք դուք նոր սերունդ, ու ձեզանից հետո պատանիներն են, որոնք
Ես շատ եմ հպարտանում, անպատանիներով անձեզանով. Պատերազմի ժամանակ Կարեն են տղես ստաց, 13 տարեկան էլ է։ Կարենին ես ճիշտ չեմ էլ վերցե տարերը մետս, որտեղ մի օր ինձ Հադրութում Էդելվի ձորակում Էդելույում, երբ որ շատ էր Մարտակերտի վիճակը ծանրացել էր, դուրս էին եկել, գյուղացի քաղաքվան ինձ ասում են ժողովրդին հանենք, կին են, երեխա են, ասում որ ժողովրդին հանենք, մենք ստե ինչ ենք անում, ես ես միազի ձեր եմ ձեզ պալում, չեմ եք էդ քոլի, քոսի մար կամ ծառի մար ստե կրվելու, այ էդ կին երեխա է, մարդը արդար հարց էր տնում, բայց դե ուրիշ ձև էլ չկա, ստիպված ես Կարենին տարերեմ դե, որ ճակատիս ասում էին, դուք դե ձեր երեխեքը բանը չի ազատ մանյովր եք անում, բայց մենք մեր երեխեքին գնոր, բայց դե ես իրանց հավատացիմ իրանքից, դուրս եկան հանեցինք անտառներում կանանց երեխաներին, 4-5 ամիս պայրենք անտառներում, բայց բիձեքը ծերունիները կողք կողքի մեզ հավասար կանգնե կրվերեն պաշտպանեն, ու դնցել դուրս չեկան։ Ու այդ պատերազմը հաղթել է Հայաստանի Հանրապետությունը, պաշտպանության նախարարությունը, այսօր մարդիկ զրուցների մեջ շշկրում են 5000 առաջնագծի մարդիկ, չեմ հասկանում դա ինչա, 90 թվից պաշտպանության նախարարությունը ունեցել ու պաշտպանության նախարարության թիվը 60-70 հազար ասել, թե 5000 նովին ես չեմ անում, ես էլ դրանցից մեկ ասել զինվոր ենք էլ ես ասել, այսօր էլ Հայաստանի Հանրապետությունը պաշտպանում է հայ երիտասարդները, դուք ոչ մեկի սեփականությունը չեք, ոչ էլ որևէ մեկի բանն է, 18 տարեկան երեխեքն են Հայաստանի Հանրապետությունը պաշտպանում, իսկ մարդիկ իրանց օրորի կազմակերպություն եւ այլ եւ այլ եւ այլ եւ այլ, սրանք սաղ լավ բաները, երբ որ բան չկա անելու, հայ ժողովուրդը միասին պետք է լինի, ժողովուրդ ջան, դες որ պատերազմի ժամանակ ինչ ես եւ զինվորներն ենք արել, 10-ն Հադրութի շրջանում, Մարտակերտում, որտեղ զորամասերը, մեծ զորամասերը, 5-րդ բրիգադան, դաժե չեմ ասում, գումարտակների, ջոկատների ժամանակ մեզնից առաջանել է ժողովուրդը, 60-70 տարեկան բիձեքը, էշերով ջուրը, խրամատը, մեզնից առաջ ամեն ինչը մեր հետ հավասարարեր են, կանայք մեր հացը ջուրը, ով այնտեղ ու մենք բան չէինք, ամեն ինչն էլ սարքում էին բերմին, թե Հադրութում մեր ժողովուրդը կրվերը հավասար մեզ, ստեղ ոչ մեկին առանձնահատկություն չունես երկրի մեջ է, ունեն, երբ որ իրանք իրենց գինը գիտեն կամ երկրի պետության գինը գիտեն, այդ ազատամարտիկները երկրի զինվորներն են, եթե երկրի պետությունը չեն քարգում, ի՞նչ ազատամարտիկ, եթե պետությանը չեն քարգում կամ պետության սիմվոլներին չեն քարգում, ի՞նչ ազատամարտիկ, ազատամարտիկ այն վաղը, երբ որ պետության ժողովուրդը պաշտպանում, չի նշանակում, որ տանը մեր հայրը մի օր քեֆը լավ գա կամ մի հատ թերություն ունենա կամ մի հատ սխալ, մենք բդիլենք ինչ ուզենանք անենք, ոսոր նույնն ասենք երեխան մի հատ սխալ բան անի, հայրը վերցի շփի փողոցում, դա ոչ մեկի կողմից բարոյական չի ընդունվի, դա մեր ընտանիքն է, մեծ ընտանիքն է, երկիրը, երկիրը պիտի սիրես իր ամեն ինչով, եթե դու բատը չես կարում տանես, լավը ոնց կտանես, լավից են, որ ասում ա կաբրտեն, մի օր էլ վանի մեջը վերջի հաջողությունները կունենան, դրա համար սիրելի երիտասարդներ, ես ողջունում եմ, ես վստահ եմ, որ դուք ոչ թե վստահ եմ, ասում եմ ես այսօր աբսոլյուտն ասենք, ես Կարենի ոշխորհուրդն եմ, սա գիտեն, թե երեխեքի սարը միջև մի Կարենի կաբինետի տեղը չի դեմ, երկու անգամ արդեն քաղաքապետա, կով դուրը բաց են մտել ամոթիրան, աղջիկս դատավորը, ես չգիտեմ որտեղ նստեմ, ոնց ա նստեմ, թեզ կանվաղ մի բար, հա, ու թույլ էլ չեմ տվել, որը մեկը գանձի ասի, որ այս հարցով խնդրի կամ են ասի, ասում եմ, եթե կարա ինքը լավ բան անի, բդյանի խիստ դի ասեմ, եթե իմ երեխենա կամ ինքը ես երգիրը սիրմա, խնդիրը սենց ա, ես այդ ձևով եմ ձեզ հարգում, այդ ձևով եմ ձեզ սիրում, դու գտենց պետի մեծանաք, գտենց դաստիրակվեք, ձեր ուջուրներին պետի սիրեք, հարգեք, տեր կանգնեք, որ դրանք են ձեր արմատները, ու ձեր մեծերն էլ ձեր մարդ միշտ օրինակելի պետի լինեն, թողեք մխտարը քաղաքականության շատ-շատ բաներից հեռու մնացեք, սա մեր տունը կքանդի, եթե մենք շատ մեծ պարակտումներ, բաժանումներ, ընկած սրան, նրան, հարթերթը մերեցից պետի չկարդան, երկու երեսից, հայ
լինելուց լավ բան գոյություն չունի։ Սա մեր ճակատագիրն է, սա մեր բախտն է, սա է մեզ փայհասել այս երկրի մոլորակի վրա։ Մեր հավատքն է մեզի, որ զորավոր պահ է, քան վաղ 2000 տարուց ավելի մենք մեր հավատքով գնում ենք ու աշխատել են ամեն ինչ անել հազարավոր տարիներ, 6-700 տարի անկախություն պետականություն չենք ունեցել, բայց մեր տատու, տատերը, պապերը իրանց փեշերի տակ կարողացան արյուն բերել, հասցնել ու բախտ վիճակվա մեզ, ձեզ, ձեր հայրերին, ձեր օրոքներին դարա վերջը, դարա սկիզբը անկախ պետականություն ունենալ, պետություն, դրանիցյան, այդ անկախությունության թանկ բան չկա, հողը փողը ոչ մեկի հոր սեփականությունը չի։ Այսով ինչ տենում եք, սա ժամանակը, բռնած պաշտոններից բռնած բան, սա ժամանակավոր բաներ է։ Սա կարող մի ամիս, մի տարի, 5 տարի, 10 տարի հետո, ընես որ ամեն ինչն է, սառնամետին ավասար, ես ձեր երկինն է, ձեր տունն է, ելեք տանտերը, դուք ձեր տիրոջ հոգեբանություն պետք է ունենաք, ու տենց պետք է մեծանաք, տենց պետք է դաստիարակվեք, պետք է սովորեք, աշխատեք, քննադատեք այն վաղ, երբ որ ձեզի խանգարում են, երբ որ գործ եք անում, իսկ եթե գործ չեք անում, որևէ մեկին աշխատողին քննադատում եք, դա արդեն հետաքրքրի չի։ Ու այսօր նայեք, ով ում նա քննադատում, ով ոչ մի բան չի անում, քաշվեք կրակ, կաներ են, բա հո, հո, ինի, որ կլելի, կս բաներ կլելի, կլելի, բա սխալել կանեմ, բա ինչ կանեմ, բա մարդն աշխատում, կալուսան, մեքենա, տեխնիկայի աշխատումա, պտի բենզինել լսվի, յուղել լսվի, չէ լավ վատել լի, կամ վատն է լավ չի աշխատի։ Ես ողջունում եմ և շնորհավորում եմ, ես հպարտ եմ, որ հայեմ, և հպարտ եմ, որ այսօր ձեր կողմն եմ, ես ին բոլոր հնարավորությունները ես երկրապահի մեծ համագումարում հայտարարեցին դեռ 30 տարի, ասեմ եք, մի տարին չեմ, հնաս 29 տարի, ես ձեր կողքին եմ, լենդության չեմ անում, 29 տարի, պատյացեք են վաղ դուք շատ սաղտել մեծ կարգին հզոր մարդիկ կլեք ես երկրի մեջ, հիմինակ երկրի մեջ չէ, աշխարում որտեղ էլ լեք, դուք հայ պետի լեք, աշխարում որտեղ էլ գնաք աշխատելու, դաժ ապրելու, սա ձեր տունը բդիլի, ձեր հայրենիքը բդիլի, երբ ուզենաք հետ դառնաք, որ նստեք, չէր երաստենակ, բդիլեք նստեք սամանյուտը, գաքստեք ձեր մարդ, ձեր պապերի ու ձեր ծնողների, ձեր բարեկամի, գերեզմանին քար տնեք, կամ միտեղ, դաժը մի կաֆե մտնեք, նա կոֆե խմեք, նորից ուզում եք գնաք, կյանքում Հայաստանի Հանրապետությունից այն երկիր աշխարհի տակը գոյություն չունի, որտեղ էլ եք դուք հայ քաղաքացի մնացեք, թե կապրեք, թե կաշխատեք, թե ինչ կլեք, լավ մտներ այդ պահեք, առաջինը սա, նոր մնացածը, սա է, որ բոլորիս ընտանիքն է սա, երկրից գնալը շատ վատ բան է, բայց գնալ ապրել, գնալ աշխատել, բայց այդ երկրում, երկրով ապրել, հոգով, սրտով, ուրախությունով, տխրությունով, սա է կարևորությունը։ Ես ուզում եմ ևս անգամ շնորհել բոլորիս, և ցանկանալ ձեզ մի բան, միասին եղեք, հարգեք ձեզ, ինքներդ ձեզ, ձեր ընտանիքը, ձեր հարազատներին, ասկնում եք, թերությունները չիլի որ չիլի, եթե չիլի կդառնանք բնազդի բան, բնազդով մարդ չիլի տենց, լավ ու վատ ներևալում ար, ուրեմ շատ վատ մարդ էլ պետք լինի, շատ լավ մարդ էլ, շատ վատից էլ չի կարելի նեղանալ, նայել ապետ, որ լավ ներևա։ Եթե սաղ բերենք, շարենք չիլի էլ, որ սաղ կյանքը չեն կարա, Ռուդո ջան, մի շարքով մարդկանց տանենք, չի կարելի էլ, հասկացանք բանակել, բիծառայենք, շարքել, կանգնենք, ամեն ինչ էլ բդանենք, բայց ազատ ժամանակներ էլ ունենանք, պարկենք էլ, նստենք էլ, երկենք էլ, պարենք էլ, ունես որ մարդ լինելու մար ամեն ինչի մեջով էլ պետք է անցկացվի։ Դրա համար ես ուզում եմ, որ դուք մեծ պատասխանատվությամբ մանավանդ այսօր արդեն այս երկրի, այլ պետության կառավարության, մեր հանրապետության մանավանդ, ես ասել եմ այսօր մեր բախտները բերել, որ հանրապետության նախագահ մեզնից մեկն է, այս երկիրը ոչ մեկիցս քիչ չի սիրում, ավելի շատ է սիրում, այսօր ամեն ինչ ունենք, այսօր կառավարության ամենակարևոր դալիչներում դուք ձեր խոսնեք, ասեմ, ձեր միասնությունն եք ցույց տալ, սա է կարևոր, ոչ թե քննադատում բան, այո, մեր ճշտամին ուրեմն որտեղ եք, միակ թուրքն է, մեզի ճշտամի չունենք, իսկ ով որ
ai ժողովրդին փորձի վնասի, տարբերություն չկա այդ բառից, հեռու չի մնում թուրքից։ Ես ձեզ ողջունում եմ, բոլորիդ հաթաթ շնորհում եմ, համ ձեզ, համ երասերուն երկրապային, համ մեր երկրին պետությանը, մեր ժողովրդին, որ այտենց բոլորիդ ծնողներին, որ այտենց երեխեք եք մեծանում, դուք ինքներդ առաջինը ձեզ եք վստահելու, դու չեք պատասխանատվություն կրելու, դու չեք այս երկրի սյուները, ձեր վրա պետք է զարդարվի բոլոր գեղեցկությունները։ Հասկանում եք, եթե հանկարծ ծռվակ, չկարեցակ պայեք, ուրեմն պատուցուր կետա։ Դրա համար միշտ ամուր, պինդ, ոտի վրա կանգնեք։ Շնորհում եմ և ապրեք դուք։ Առողջ, միասնական և երջանիկ։ Շնորհակալություն։